Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր Հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցի օրն է, և ես ճիշտ ասած օրվա խորհրդով անկեղծ ասած չէի պլանավորել որևէ թեմատիկ զրույց, մտածելով, որ պետք չի որևէ մեկին անհանգստություն պատճառել, բայց հենց օրվա խորհուրդը ստիպեց մի օրվա ընթացքում եմ անկեղծ ասած ես մտածել այս մասին խոսել, նախապես չէի պլանավորել, որ այսօր պետքա ես եթեր ունենամ, օրվա ընթացքում, օրվա իրադարձությունների հետ միասին մեկ էլ իմ մոտ հարց առաջացավ, մի հատ նաև տեսնել, թե ես քանի անգամ վերջին շրջանում խոսում ցեղասպանության մասին, որովհետև այլ բանա, որ մենք հիշատակում ենք 108 տարի առաջ տեղի ունեցած ողբերգությունը, հիշում ենք մեր հայրենակիցներին, ովքեր որ զոհ են գնացել այս ցեղասպանությանը, բայց նաև մեր աչքի առաջ է հիմա տեղի ունենում ցեղասպանություն, և ամենևին էլ պարշի, արդյոք մենք, որ հիմա ցեղասպանվենք, մարդ լինելու է, ընդհանրապես հայ ժողովուրդ մնալու է, որ մեր հիշատակը խնկարկեն, հուշարձան լինելու է, որ այցելեն ծաղիկ դնեն, և հիմա այս հիշատակի միջոցառումների իմաստը առհասարակ ո՞րն է, իմաստը պետքա լինի դրան դիմակայելը, նոր ցեղասպանությունները կանխելը, խափանելը, բայց այսօր արի ուտես, որ մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ որ կանգնած ենք ազգովի նոր ցեղասպանության վտանգի առաջ։ Ես այսօր անկեղծ ասած կփորձեմ կարճ լինել, որովհետև երեկոյան հրավիրված եմ ուղիղ եթերում խոսել Լեհական Պոսատ հեռուստաընկերության ուղիղ եթերում, և ինչի վրա եմ ուշադրություն դարձնում, որ տեղ են ունենում հիշատակի միջոցառումներ, երեկ տեղ ունեցավ Ջայերով երթ, և ինչն էր հետաքրքիր, որ այսօր, երբ որ պաշտոնյաները այցել էին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ընդեղից հանվել են երեկվա դրած բոլոր ծաղիկները և մոմերը, որոնք դրել են մեծ թվով հազարավոր մարդիկ, ովքեր երեկ այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Եվ այսօր մի խայտառակություն տեղ ունեցավ կապված զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ։ Պարզում է, Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, որը որ տարական անտակտություն է ցուցաբերում լրագրողների նկատմամբ, սրան մի անգամ պետքա բոլոր պաշտոնյաներին ասել, որ լրագրողները, երբ որ ձեզ հարցեր են տալի, նրանք ձեր ինքնազգացողությունից և ձեր անձնական կյանքից չեն հարցեր տալի, և եթե դուք հետաքրքիր եք որևէ լրագրողի համար, պարտավոր եք կանգնել նորմալ պատշաճ պայմաններում, պատասխանել բոլոր լրագրողների հուզող հարցերին, նոր գնալ, ի՞նչ է նշանակում, այդ մարդիկ այդ իրենց տեսախցիկներով, միկրոֆոններով պիտի ձեր հետևից վազեն, ի՞նչ է, թե դուք պիտի հարցերի պատասխանեք, այդ լրագրողներին հարցերին պատասխանելը դա ձեր պարտականությունն է, ի վերջո նրանք տալիս են ոչ թե իրենց, այլ մեզ բոլորիս հուզող հարցեր, և դուք պարտավոր եք այդ հարցերի պատասխանը հնչեցնել, հասարակությունը լսի, իմանա դուք ինչով եք զբաղվում, բայց թանկարժեք մի քանի 100,000 դոլարով մեքենան, որ նստում ես, գնում ես մի քանի 100 միլիոն դոլար արժողության աշխատասենյակում նստում ես, ստանում ես միլիոնավոր դրամների աշխատավարձեր, այդ դու ինչի համար ես անում, քո գործունեության մասին հանրությանը տեղեկություններ տալու համար, ի՞նչ իշ բան է, լրագրողները անընդհատ լինեն, ընկնես սրանց հետևից վազեն, որ սրանք հարցերի պատասխանեն, դա ձեր պարտականությունն է, հլե ի՞նչ ասում, ասում է, դուք խոչընդոտում եք իմ ազատ տեղաշարժի իրավունքը, դա ասում է գլխավոր շտաբի պետը, պարզում է, որ Հայաստանի գլխավոր շտաբի պետը տեղյակ է, որ գոյություն ունի ազատ տեղաշարժման սահմանադրական իրավունք, հիմա ես հարցնում եմ ձեզ, պարոն գեներալ մայոր, իսկ ես կարող եմ Հայաստանի տարածքում ազատ տեղաշարժվել միջպետական ճանապարհից Գորիսից դեպի Կապան երթուղով, բայց եթե չեմ կարում տեղաշարժվեմ, այդ ո՞ւմ մեղքով է, դու դնդե մեղք չունես, բայց ո՞նց է, դու քո ազատ տեղաշարժի մասին անհանգիստ ես, իսկ քո պարտականությունները չես կատարում, որ մենք ազատ տեղաշարժվենք մեր երկրում, այդ մինչև քո զինված ուժերի գլխավոր շտաբի պետ լինելը մենք ազատ տեղաշարժվում էինք Գորիսից դեպի Ստեփանակերտ,
Հիմա մենք կարում ենք ազատ տեղաշարժվենք, բայց եթե չենք կարում տեղաշարժվենք, դու ինչի՞ պիտի տեղաշարժվես։ Բայց պարզվում է, որ ադրբեջանցիներն են ազատ տեղաշարժում Հայաստանի տարածքով, որոնց վերաբերյալ դու արգելում ես լրագրողներին հարցեր տալ։ Լրագրողները հարցում են, ասում են, այդ ո՞նց է, որ ադրբեջանցիները հայտնվել են տեղ գյուղում, ասում է, դու գործ չունեք ադրբեջանցիների հետ, իրանք հայտնվել են, չեն այդ, այդ իրանց գործն է։ Ընդ որում իրանք ասում է, քայլելով, դու ո՞նց եք եկել, այնպես էլ իրանք քայլելով եկել են։ Բայց դու ես շտաբի պետ ես, հա՞։ Բայց դուք ստամանադրական պարտականությունները չես կարտացել, դա ինչ պիտի անես այդ դեպքում, երբ որ հակառակորդը ներխուժում է մեր երկրի տարածք։ Ինչ պիտի անես, պիտի միլիոնավոր դոլարների հարստություն կուտակես, ձրի աշխատավարձներ ստանաս, ձրիակերներ, ճշտամուն պիտի ծառայես, հայ ժողովրդի ամենամեծ ճշտամուն։ Սիրելի արենակիցներ, սա շատ խորհրդանշական է, որ ընդամենը 3 Ադրբեջանա թուրքական հեղափոխության կարելի ասել 5-րդ տարելիցիորն էր, որովհետև այդ հեղափոխության պահանջով Սերժ Սարգսյանը հրաժարականը տվել 2018 թվականի ապրիլի 23-ին։ Եվ հենց այդ նույն օրը Ադրբեջանա թուրքական հեղափոխության 5-րդ տարելիցի գագաթնակետին հասնելու օրը ադրբեջանցիները տեղադրեցին այն հենակետը Հակարի կամուրջի վրա, որի մասին երկար ժամանակ խոսում են, այսինքն երբ որ փակել էին Շուշիի մոտ Արցախ Հայաստանի կապող ճանապարհը, ասացին, որ այս ճանապարհը փակամնալու, մինչև որ կտեղադրվեն ադրբեջանական հենակետեր։ Եվ հիմա բերեցին այդ հենակետը, տեղադրեցին որտեղ, կամրջի վրա, որ կամրջի, որը իրենք էին պատրաստել, բայց ես 2022 թվականի մայիսից, որ ասում եմ, փնտրում եմ այն ապուշին, որը պիտի հավատա, որ մեր երկրի տարածքում Գորիսից Կապան ճանապարհը փակող ադրբեջանցիները ճանապարհ են պատրաստում զրոյից, կամուրջներ են կառուցում ճանապարհ հայերի համար, կառուցել են այդ ճանապարհը, կառուցել են իրենց հենակետը տեղադրելու համար։ Եվ հիմա ի՞նչ հայտարարություններ կան դրա հետ կապված։ Հայաստանի արտգործնախարարություն ասում է, այսօր էլ ցեղասպանության էթնիկ զտումների վտանգի առջև է կանգնած Լեռնային Ղարաբաղում ապրող հայերը։ Ադրբեջանի ԱԳՆ-ն ինչ է ասում, լսեք, այսօրվա մեջբերումներն են։ Հայաստանը Պրահայում և Սոչիում ինքն է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ելնելով այդ հանգամանքից, Հայաստանին պետք է հարգի և ընդունի Ադրբեջանի սեփական տարածք ելումուտ վերահսկելու իրավունքը։ Այսինքն ուզում է ասի, որ շատ հստակ են ասում, ասում է, ի՞նչ պահանջներ եք դնում։ Դու ինքդ Նիկոլ Փաշինյան 2022 թվի հոկտեմբերի 6-ին Պրահայում և դրանից հետո Սոչիում ասել ես, որ Ալմատայի հռչակագրին հղումանելով ես ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Նրանք էլ ասում են, բայց եթե մեր տարածքն է, դա մեր երկրի սահմաններով պետք է իսկի, մենք ու ասում ենք, ձեր երկրի պես չենք անտերանտիրական, որ սահմանները ազատ թողնեք ինչ ուզում ալի։ Պետությունն իրենց սահմաններն են հսկում։ Սրանք էլ ասում են ցեղասպանության վտանգ գոյությունի։ Այսօր Արցախի նախագահը այսում ասում է, մենք դիմում ենք, Արայք Հարությունյանն ասը, դիմում են երրակողմ հայտարարության կողմերին, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան և հատկապես Ռուսաստանին անապահ քննարկումներ կսել Արցախի շրջափակման վերացման, ադրբեջանական անցակետի տեղադրման կանխարգելման և Արցախի ժողովրդի անվտանգության իրական երաշխիքների ապահովման շուրջ։ Այսինքն ի՞նչ է նշանակում հատկապես Ռուսաստանին։ Ռուսաստանն է Արցախի անվտանգության երիաշխավորը, պարոն Արայիկ Հարությունյան, դու չես կարդացել Նիկոլ Փաշինյանի կառավարության 2021 թվականի ծրագիրը, որի քննարկում անցած շաբաթ ազգային ժողովում տեղի ունենում։ Հայաստանն է Արցախի անվտանգության երիաշխավորը, դու ինչ ես հատկապես Ռուսաստանին դիմում, չես դիմում հատկապես Նիկոլ Փաշինյանին, որովհետև դու Նիկոլ Փաշինյանի հետ միասին ես այս դավաճանությունը արել և Արցախը հանձնել ճշտամուն ճշտամիներ։ Միատերելով փորձում են այս իրավիճակում այլ մեղավորների մանգան։ Ես հիմա, սիրելի հայրենակիցներ, այսօր ցեղասպանության 108-րդ տարելիցի օրը, ընդամենը առանձնացրել եմ ձեզ համար Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքերը վերջին մի քանի ամիսների, որով նա գրեթե ամեն շաբաթվա ռեժիմով խոսումա Արցախում հայերի ցեղասպանության մասին։ Իսկ
Արցախում հայերի ցեղասպանություն եւ Հայաստանում հայերի ցեղասպանություն դա նույն բանն է։ Նույն բանն է, բացի դրանից, որ ինչ տարբերություն հայերը որտեղ են ցեղասպանության ենթարկվում, նույն բանն է, որ դա շարունակական process է, այսինքն 1915 թվականին հայերը Օսմանյան կայսրության մի քաղաքում են ցեղասպանության ենթարկվում, մեկում ենթարկվել են Թուրքերը դա մարսել են, հաջողություն են ունեցել, անցել են հաջորդ քաղաքին, հետո անցել են հաջորդ քաղաքին, հետո հաջորդ քաղաքին, մինչև Օսմանյան կայսրությունից բնաջնջել են ողջ հայությանը։ Այդ է տեղի ունեցել, ճիշտ է։ Հիմա էլ այդ տեղի ունենալու, այսինքն սկսում են իրենց ցեղասպան գործունեությունը։ Դե հիմա տես ունայ հիմիկվանից ասելու է, որ տեսեք ես դրա մասին ահազանգում էի։ Հիմա սկսում ենք այսօրվա հիմնական իմ ասույթը, որը ես առանձնացրել եմ Նիկոլ Փաշինյանի ուղի խոսքերից, սկսում եմ ժամանակագրության հակառակ դրամաբանությամբ, այսինքն այսօրվանից սկսած դեպի հետ 2023 թվականի մարտի 30-ում, սա նախ կառավարության նիստ է, մարտ ամսվա կառավարության նիստ, ուղի խոս, ինչ որ բանում անում ուղի խոսքի մեջ բերում նրա։ Ինչ որ Լեռնային Ղարաբաղում գործում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ, հանրահայտ փաստ է, այդ բանակի գոյությունն ու գործունեությունը պարզաբանվում է մի բանով. Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու ակնհայտ նախապատրաստություններ է տեսնում. Այսինքն Նիկոլ Փաշինյանը այս տարի մարտի 30-ին կառավարության նիստում հայտարարել է պաշտոնապես, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու ակնհայտ նախապատրաստություններ է տեսնում։ 2023 թվականի մարտի 29-ին, դրանից 1 օր առաջ, խոսելով ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կազմակերպած հանուն ժողովրդավարության երկրորդ գագաթաժողովում, Նիկոլ Փաշինյանը ասում է. Հայաստանը խստորեն դատապարտում է մարդու իրավունքների խախտումներն ամբողջ աշխարհում եւ մենք շատ բան պետք է անենք միասին կանխելու ցեղասպանությունները, էթնիկ զտումները եւ վայրագությունները։ Շարունակում է. Այն ինչ այսօր տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղում հայերի հետ, Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի շրջափակումը եւ դրա հետեւանքով ծառացած հումանիտար ճգնաժամը միանշանակ Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտումների փորձ է։ 2023 թվականի մարտի 23 կառավարության նիստ, այսինքն մարտ ամսվա կառավարության բոլոր նիստերում առանց բացառության Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել ելույթով, բոլորում առանց բացառության խոսել է Արցախահայության ցեղասպանության մասին, առանց բացառության օգտագործելով ցեղասպանություն բառը։ 2023 թվականի մարտի 23 կառավարության նիստ, Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման 100-երորդ օրը Ադրբեջանը նշանավորեց Լեռնային Ղարաբաղի բնական գազի մատակարարման 13-երորդ անջատումով։ Սրան նախորդեց Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման ենթարկված Թալիշ գյուղում Ադրբեջանի ղեկավարի ունեցած ելույթը, որն այլ կերպ քան ագրեսիվ դժվար է որակել։ Թալիշ գյուղում տեղի ունեցած Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման եւ ցեղասպան քաղաքականության հիմնավոր ապացույց է։ Դրանից մեկ շաբաթ առաջ 2023 թվականի մարտի 16 կառավարության նիստ, Նիկոլ Փաշինյան նախքան նիստի օրակարգի քննարկումը հանդես է եկել հայտարարությամբ, որը վերաբերում է Լաչինի Միջանցքի շարունակող ապօրինի շրջափակմանը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ էթնիկ զտման ցեղասպանության նախապատրաստություններին։ Ադրբեջանի պետական եւ մերսպետական քարոշչությունը տևական ժամանակ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ լայնածավալ հարձակման լրատվական ֆոն է ստեղծում եւ լարվածության միտումները տեսանելի են նաեւ գետնի վրա։ Մեր գնահատականը շարունակում է մնալ նույնը. Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ էթնիկ զտումների ցեղասպանության նախապատրաստությունները տեսնում։ Շարունակումը. Այս իմաստով կարևոր է անհետաձգել եմ համարում, որ Հայաստանը միջոցներ ձեռնարկի ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղում, ինչպես գիտեք, կա պաշտպանության բանակ եւ այնքան ժամանակ, քանի դեռ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա կախված է էթնիկ զտումների եւ ցեղասպանության վտանգը,
այդ բանակի գոյությունը այո արդարացված է, բայց պաշտպանության բանակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ցեղասպանության կանխարգելման միակ մեխանիզմը չէ։ 2023 թվականի մարտի 9-ը կառավարության նիստ Նիկոլ Փաշինյան այս ամենի ընդգծումով ավելի ավելի հրատապ է դառնում Լեռնային Ղարաբաղի Լաչինի միջանցքի անհապաղ միջազգային փաստահավաք առաքելության գործման անհրաժեշտությունը կանխելու համար Ադրբեջանի կողմից ագրեսիայի նոր սանձաձերծումը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին էթնիկ զտումների ու ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի ակնհայտ նախապատրաստությունները 2023 թվականի փետրվարի 16 կառավարության նիստ Եթե նայում եք ուշադիմ, կառավարության բոլոր նիստերին է Նիկոլ Փաշինյանը խոսում, բոլորին ցեղասպանության մասին։ Պատահական չէ, որ ցեղասպանության կանխարգելման Լեմկինի միջազգային ինստիտուտը Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման եւ Ադրբեջանի ղեկավարության հռետորաբանության վերաբերյալ վերջին 3 ամսում 3 անգամ հայտարարություններով է հանդես եկել։ 2023 թվականի հունվարի 18-ին Լեմկին ինստիտուտը համաշխարհային առաջնորդներին խնդրում է լրջորեն վերաբերվել Լեռնային Ղարաբաղում հայերի ցեղասպանության սպառնալիքներին։ 2023 թվականի հունվարի 5 կառավարության նիստ Լեռնային Ղարաբաղի հայերը շարունակում են ապրել իրենց հայրենիքում եւ միջազգային հանրությունն էլ սկսել է ավելի ու ավելի հստակ արձանագրել Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտումների ցեղասպանության ենթարկելու ադրբեջանական տեսանելի քաղաքականությունը 2022 թվականի դեկտեմբերի 29-ը կառավարության նիստ քննարկումը Հռոմի ստատուտը վավերացնելու հարցը, որի հիմնական շեշտադրումները ներկայացվում են Ադրբեջանի կողմից հայերին ցեղասպանության ենթարկելու հետագա հնարավոր իրավական միջազգային պատժամիջոցների կիրառման հարցը, չնայած որ վստահ ենք, որ այդ Հռոմի ստատուտի վավերացման հիմնական նպատակը Ռուսաստանի նախագահի դեմ քրեական հետապնդում իրականացնելու որոշմանը Հայաստանին արձագանքելն էր։ 2022 թվականի դեկտեմբերի 15 կառավարության նիստ Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքից Ադրբեջանի կողմից 2020 թվականի Ռակոմ հայտարարությունների պարբերական խախտումները նախ եւ առաջ Լեռնային Ղարաբաղին ցեղասպանության կամ հայազգման ենթարկելու նպատակ ունեն։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ին ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումի բացման ժամանակ Նիկոլ Փաշինյանը ելույթ հանդես եկել ելույթով, ասել է. «Բայց պիտի ընդգծեմ, որ այսօր ցեղասպանության սպառնալիքը եւ վտանգը մեր տարածաշրջանում դիտարկվում է որպես հրատապ կանխարգելման մի երևույթ։ Վերջին շրջանում ավելի ու ավելի շատ, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների կողմից ահազանգվում է պոտենցիալ ցեղասպանությունը որպես սպառնալիք։ Թվում էր, որ 2020 թվականի նոյեմբերին ստորագրված Եռակողմ հայտարարությանը ստեղծվել են մեխանիզմները Լեռնային Ղարաբաղի հայությանը պոտենցիալ ցեղասպանությունից պաշտպանելու համար, բայց ցավոք հետագայում քայլ-քայլ մենք տեսանք եւ շարունակում ենք տեսնել իրողությունը, որոնց հաջող մտավախությունները դարձում են ավելի ու ավելի առարկայական։ 2022 թվականի նոյեմբերի 23 ՀԱՊԿ-ի գագաթաժողովի ժամանակ Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքից իմ ընկալմամբ Լեռնային Ղարաբաղի հայերը բանակ ունեն միայն ու միայն ցեղասպանության ենթարկվելու վտանգի պատճառով։ 2022 թվականի նոյեմբերի 10 կառավարության նիստ Նիկոլ Փաշինյան այս եւ նմանատիպ մի շարք գործողություններ ու հայտարարություններ ակնհայտ են դարձնում, որ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև արդեն նախապատրաստվում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ 2022 թվականի մարտի 31-ի կառավարության նիստ Նիկոլ Փաշինյան փառուղի իրադարձություններն են հիմնավորում, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պաշտպանվելու կարիք ունի, այլապես կդառնա ցեղասպանության զոհ։ 2022 թվականի մարտի 24 կառավարության նիստ Նիկոլ Փաշինյան ուղիղ խոսք, եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք այս հայտարարությունը, կնշանակի միջազգային հանրություն, դուք այս կողմի նայեք եւ թույլ տվեք մենք անարգել միջազգային հանրության համար աննկատ կամ էլ չակերտավոր հակաբեկչական գործողությունների անվան ներքո ավարտին հասցնենք Արցախը էթնիկ զտումների
եւ ցեղասպան քաղաքականության միջոցով հայերից ազատելու քաղաքականությունը։ Սիրելի հայրենակիցներ, սա ընդամենը մարտի 24-ից անցած տարվա 2022 թվականի մինչև 2023 թվականի այս օրերին Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքերից մեջբերումներ էին, որոնց գերակշիռ մասը հնչեցվել է կառավարության նիստերի ժամանակ։ Վերջին ամիսներին բոլոր նիստերի ժամանակ է նա պաշտոնապես խոսում Ղարաբաղի ժողովրդին եւ ողջ հայությանը ցեղասպանելու մասին։ Սա իմ ընդամենը այս մեկ օրվա աշխատանքի արդյունքն էր, այս հղումները, այս աղբյուրները բացահայտել։ Մի փոքր տևական աշխատանքը արդեն իմի կբերեր նաեւ ազգային ժողովի նախագահի հայտարարությունը։ Հիշում եք Պետրոս Ղազարյանին տված հարցազրույցում, որ ասաց Ադրբեջանն ու Թուրքիան մտադիր են, որ բնաջնջեն հայ ժողովրդին ընդհանրապես եւ զավթեն Հայաստանը։ Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքից հայտարարություն, որ Ադրբեջանը հավակնություններ ունի, տարածքային հավակնություն Հայաստանի ողջ տարածքի նկատմամբ, դա ասել է նաեւ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հիմա ի՞նչն է մեր եզրահանգումը, որ Արցախահայությունը եւ ողջ հայությունը, որոնք այսօր ծաղիկներ էին խոնարում 108-րդ տարելիցի կապակցությամբ ցեղասպանության հուշարձանների աշխարհում տարբեր խաչքարերի մոտ, իրենք են կանգնած մոտ ապագայում ցեղասպանության եւ բնաջնջման վտանգի առջեւ։ Իսկ ցեղասպանությունը դա հնարավոր է կանխել միայն պետություն ունենալու պարագայում։ 108 տարի առաջ հայերը ենթարկվել են ցեղասպանության, որովհետև զրկված են եղել պետությունից։ Հնարավոր չի պատկերացնել, որ պետություն ունեցող ժողովուրդը ցեղասպանության ենթարկվի, որովհետև պետություն նշանակում է ունենալ պետական կառավարման համակարգ, անդամակցություն միջազգային կազմակերպություններին, ունենալ դաշնակիցներ, դաշնակից պետություններ, որոնք պատրաստ են տրամադրել ռազմական աջակցություն, անդամակցություն ռազմաքաղաքական միջազգային կազմակերպություններին, որոնք գործընկեր անդամ պետություններին ցուցաբերում են ռազմական աջակցություն։ Նախ առաջին հերթին պետությունը ունենում է սեփական զինված ուժեր, կանոնավոր բանակ, որը կազմակերպում է ժողովրդական սահմանների պաշտպանությունն ու անվտանգությունը, ունենում է մոբիլիզացիոն պլան եւ ռեսուրսներ, որ անհրաժեշտ պահի ողջ պետական ներուժն է կենտրոնացնում իր պետության, իր ժողովրդի անվտանգության պաշտպանության համար։ Այս ամենը ունեցող որևէ պետություն ցեղասպանության ենթարկվել չի կարող։ Աշխարհում որևէ դեպքում պետություն ունեցող ժողովուրդը ցեղասպանության չի ենթարկվում։ Ցեղասպանության ենթարկվում է պետականություն կորցրած ժողովուրդը, եւ մենք հիմա կանգնած ենք ցեղասպանության վտանգի առջեւ միայն ու միայն մի պատճառով, որ կորցրել ենք փաստացի մեր պետությունը, այսօր Հայաստանը իր ֆունկցիոնալ իմաստով այլևս պետություն չի, որովհետեւ պետության առաջնային խնդիրը անվտանգության ապահովումն է, եթե պետության ղեկավարը կառավարության նիստում նստած ասում է, որ մենք ձախողել ենք մեր անվտանգության ոլորտը, նշանակում է այդ պետությունը գոյություն չունի։ Իսկ եթե այդ պետությունը գոյություն չունի, օտարը, թշնամին, առավել եւս թուրք, ադրբեջանցի, որը նույն բանն է, մենակ իր 100 տարվա նպատակը շարունակաբար իրագործելու ծրագիր ունի, եւ մենք այսօր դրան չենք կարողանում դիմակայել, կանգնած ենք այդ մարտահրավերների առաջ միայն ու միայն պետություն չունենալու պատճառով։ Մեզ մի բան ապեց, սիրելի հայրենակիցներ, Տեր կանգնենք պետությանը, աստվածային նախախնամություններ, ճակատագիրեր, թե մեր ժողովրդի դարավոր երազանքեր, մեր պապերի նվիրական պայքարեր, մենք 20-րդ դարում, 21-րդ լուսավոր դարում երկու պետություն ունենալու երջանկություն ենք ունեցել, եւ ո՞նց ենք հաշտվում են իրաղության հետ, որ մեր ժողովրդի, մեր զավակների նվիրական արյան պայքարի գնով ստեղծված այս լուսավոր պետությունները հանձնենք մի անլվա կիսագրագետ փնթի խելագարի, որը նա տանի կործանի մեր բոլորին եւ մեզ կանգնացնի ցեղասպանության վտանգի առաջ,
ու ամիսներ շարունակ նաև մեզ ասի դրա մասին։ Պետք է համախմբել սա, հետ չի հեռանալու կամովին։ Սա իշխանություն չի, որ ինքը իշխանությունից հեռանա, սա բանդա է, կազմակերպված հանցավոր խումբ, թշնամական խումբ, որը 2018 թվականին խափելով մեր ժողովրդին, սուտ խոստումներով, նրանց ազնիվ զգացողությունները շահարկելով, խափելությամբ տիրացել է ադրբեջանա-թուրքական հեղափոխությամբ մեր ժողովրդի օրինական իշխանությունը, եւ դա ծառայեցնում է այդ թշնամու շահերին, իրենց համար ստեղծելով անձնական բարեկեցություն։ Այս պետության տերը իրենք չեն, այս պետության տերը մեր ժողովուրդն է, այդպես է գրված մեր երկրի սահմանադրության մեջ։ Մենք պետք է տեր կանգնենք մեր օրինական իշխանությանը, կազմակերպենք եւ դիմակայենք այն փորձություններին, որոնց առաջ մենք ուղղակի ունենք այդ կարողությունը ամեն դիմադրություն ցույց տալու եւ փրկվելու։ Հակառակ դեպքում ենթարկվելու ենք ցեղասպանության եւ մարդ չի մնալու, որ մեր գերեզմանին, մեր հուշարձանին ծաղիկ խոնարի։ Ես կոչ եմ անում մի կողմ դնել ամեն տեսը սա ծայրահեղ վիճակը, ամեն մարդու կյանքում լինում է, չէ՞, հասարակ օրեր, որ սովորական աշխատանքային օրեր են, գնում ես աշխատանքի, գալի տուն, ընտանիքի հետ, դուս գալիս Բոսնելու, բայց լինում են մարդու կյանքում ճակատագրական օրեր, ճակատագրական պահեր, երբ որ պետք է կայացնես որոշումներ, որոնք վերաբերվում են ամբողջ կյանքին, վերաբերում են քո հետագա սերունդների, քո զավակների, թորների, ծորների ճակատագրին։ Այսօր մեր ժողովրդի պատմության համար նման կարևոր ժամանակաշրջանը, եւ պասիվությունը, անտարբերությունը որևէ բացատրություն չունի, սա ինքնասպանությունն է։ Ես մի բան եմ ուզում հասկանամ, օրինակ 3 ապրիլի 23-ին ջահերով երթին դուրս եկած մարդիկ, դրանք բոլորը այս իշխանությունների դեմ, բոլորը առանց բացառության տրամադրված մարդիկ են։ Լավ, եթե դուք համախմբում եք ցեղասպանության զոհերի հիշատակին ջահ վառելու, ծաղիկ դնելու, հուշարձան այցելելու, բայց լավ, նոր ցեղասպանությունը կանխելու համար չի՞ չեք համախմբում։ Մենք ի վերջո ֆիզիկապես ապես սրանց վռնդել իշխանությունից, այլ ձև գոյություն չունի, ֆիզիկապես մեր բոլորի համընդհանուր ուժերի մեկտեղման արդյունքում է դա հնարավոր։ Մի օր, 10 օր, մի ամիս, դա պետք է մենք անենք, մեզ փորձություն է սպասում, որի մասին իրենք են դա ասում։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, այսօրվա խորհրդի կապակցությամբ, իսկ ինչ վերաբերում է հաջորդ հանրավակի, ես ձեզ ասեմ, որ միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժումը հանրավակը հրավիր է 2023 թվականի ապրիլի 28-ին ժամը 18-ին Ազատության հրապարակում։ Ես հուսով եմ, որ մեր միասնական ջանքերով մենք կարող ենք այս թշնամական ռեժիմը, այս հանցախումբը վրընդել մեր օրինական իշխանությունից, և տեր կանգնել մեր պետությանը, և փրկել մեզ բոլորին, մեր զավակներին, մեր նախնիների գերեզմաններին, մեր հուշարձաններին, մեր սրբավայրերին։ Մենք կարող ենք դա անել, մենք պարտավոր ենք դա անել։ Շնորհակալ եմ։